Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի պատգամավորներ Արմեն Խաչատրյանի եւ Անդրանիկ Քոչարյանի կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով ներկայացված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին եւ պետական կենսաթոշակների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի համաձայն առաջարկվում է երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ստանալու իրավունքը պահպանել այն պահեստազորայինների համար, ովքեր կրկին պայմանագրային զինվորական ծառայության կանցնեն պաշտպանության նախարարի հրամանով սահմանված զորամասերում, սակայն ոչ ավելի, քան փոխգնդապետ կոչումային դասակարգմամբ զինվորական պաշտոնում նշանակվելու պայմանով, սահմանվում են նման պայմանով զինվորական ծառայություն անցնող անձանց կենսաթոշակի իրավունքի դադարեցման դեպքերը, ինչպես նաև հստակեցվում են զորահավաքային զինվորական ծառայությունից կամ պաշտպանության նախարարի հրամանով սահմանված զորամասերում պայմանագրային զինվորական ծառայությունից արձակվելուց հետո զինվորական կենսաթոշակի վերահաշվարկման կարգը և պայմանները։ Օրենսդրական նախաձեռնության վերաբերյալ Հայաստանի Հանրապետության կառավարությունը առարկություններ չունի, գտնում ենք, որ առաջարկող կարգավորումները կնպաստեն որոշակի զորամասերում սահմանամերձ հատուկ կարևորություն ունեցող ուղղությունների միջին և ցածր օղակների զինվորական պաշտոնների համալրման գործընթացին։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, Պապիկյանին հարցերով դիմելու համար խնդրում եմ գրանցվել։ Գրանցվել է 3 պատգամավոր, Թադևոս Ավետիսյան, համեցեք։ Պարոն Պապիկյան, դուք նաև նշեցիք նախագծում ամրագրված է, որ նախարարի հրամանով են այդ զորամասերը սահմանվում, այսինքն ըստ առաջնահերթությունների դրանք կարող են ավելանալ կամ պակասել, ենթադրենք։ Հիմա օրենքի կարգավորման իմաստով, երբ որ զորամասը կար, ինչ որ պայի էլ չկա այդ արտոնությունից օգտվելու, ինչա տեղի ունենալու այդ զինծառայողների հետ, որոնք որ օրինակ նորից պայմանագրով վերադարձել են, քանի որ եղել այդ արտոնությունը և վերադարձել են զինծառայության։ Այս պարագայում պետք է հստակեցվի, թե ինչ ա լինել, նորից թոշակը, երկարամյա ծառայության թոշակը դադարեցվելու է, այսինքն ձեր հրամանով հանեցիք ցանկից, այդտեղ ծառայողների թոշակը դադարեցվելու է, թե ոչ, նորից շարունակելու են ստանը։ Շնորհակալ եմ հարցի համար, որպեսզի ավելի լավ հասկանանք իրար, ես էլ ձեր հարցի էությունը ավելի լավ ընկալեմ, թույլ տվեք ես կարճ նկարագրեմ, ինչ հա տեղի ունենում, և ինչպես նշեց պատգամավոր Խաչատրյանը, սա կառավարության հետ, կոնկրետ մեր գերատեսչության հետ համատեղ երկար աշխատանք է անցել այս նախագծի քննարկումը, և ըստ էության մենք անմասն չենք այս կետի մասով, որը վերաբերում է նախարարի հրամանով կարգավորմանը։ Նախագիծը նպատակ ունի պահեստազորում գտնվող մեր որակյալ ռեսուրսը ներգրավել զինված ուժերի կարևոր ուղություններում։ Մասնավորապես խոսքը վերաբերում է սահմանային զորամասերին և կարևորություն ունեցող հատուկ զորամասերին, օրինակ տարբեր զորատեսակների, օրինակ կարող ենք բերել անօթաչու թռչող սարքերի ուղղությամբ զորամասեր, մեզ համար մեծ կարևորություն ունեն կապի ոլորտի, հակաօդային պաշտպանության, հետախուզության, այսինքն մարդիկ, ովքեր ունեն գիտելիք փորձ և արագ կարող են համալրել զինված ուժերի շարքերը ու իրենց նպաստը բերել։ Հիմա էությունը հետևյալն է, որ մենք խրախուսում ենք, որպեսզի մեզ համար կարևոր զորամասերը ու առաջնահերթ պահեստազորից կարողանան համալրել, ու խրախուսում ենք, որպեսզի նրանց բավարարման մեջ էական բան փոխվի, սա տարածել բոլորի վրա, մենք հակված չենք, և ինչպես նշեցիք, այո, կարող է նախարարի որոշմամբ այդ զորամասերի ցանկը ավելանալ կամ պակասել կախված համալրվածությունից կամ զինված ուժերի պահանջարկից։ Շնորհակալություն, դուլ տանք արձագանքի, համեցեք։ Հարցը հենց դրան է վերաբերում, երբ որ նախարարի հրամանով սահմանված ցանկից տվյալ զորամասը դուրս է գալիս ինչ-ինչ պատճառներով, որտեղ հայեցողությունը նախարարինն է, այդ դեպքում զինծառայողի իրավունքի հետ, կենսաթոշակի իրավունքի հետ փոխվում է ինչ-որ բան, որտեղ նա վերադարձել էր զինծառայության, կար այդ զորամասը և ինքը ստացել էր նաև արտոնություն լրացուցիչ իրավունք կենսաթոշակը շարունակելու աշխատավարձին կամ դրամական բավարարմանը զուգահեռ։ Հիմա դուք հանում եք որպես նախարար ցանկից այդ զորամասը, այդտեղ կան ասենք X թվով
զինծառայողներ այդ արտոնությունից օգտվող։ Իրանց արտոնության հետ ի՞նչ է լինում, երբ որ դուք հրամանը փոխում եք։ Ոչինչ չի փոխվում։ Հրամանը փոխվելու պարագայում ընդամենը կարող է արտոնյալ զորամասերի շարքը մեծանալ կամ տվյալ զորամաս այլևս չեն կարող արտոնյալ կարգավիճակով այլ զինծառայողներ գալ։ Այսինքն եթե զինծառայողը այս սկզբունքով վերականգնում է ծառայության, դա շարունակում է անփոփոխ մնալ, եթե նա չի ուզում տեղափոխվել այլ զորամաս կամ պաշտոնի բարձրացման չի գնում։ Օրինակ փոխգնդապետը ծառայումա որպես զորամասի հրամանատարի տեղակալ։ Առաջխաղացման կարգով որոշում ենք նրան նշանակել զորամասի հրամանատար։ Կարգը այլևս չի գործում։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, հաջորդ հարցի համար Հայկ Սարգսյան։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան, երբ կունենանք նախարարի սահմանած ցանկը և ինչպես կարող են մեր պայմանագրային զինծառայողներ, ովքեր անցել են թոշակի կամ հիմա պետք է անցնեն թոշակի, ծանոթանալ զորամասերի ցանկին և պաշտոններին, որպեսզի հայտ ներկայացնեն տվյալ պաշտոններում կամ տվյալ զորամասերում ծառայության անցնելու համար, երբ կունենանք և ինչպես կարող են մեր պայմանագրայինները ծանոթանալ ցանկին։ Շատ լավ, շնորհակալություն։ Զինծառայողների հետ, պայեստազորում գտնող զինծառայողների հետ կկապվեի մեր կադրերի վարչությունը կամ տվյալ զորամասերի անձնակազմի կառավարումով զբաղվող մարդիկ։ Զորամասերի ցանկը հրապարակային չի լինի, բայց կհաստատվի անմիջապես ազգային ժողովի կողմից հաստատվելուց և ուժի մեջ մտնելուց հետո։ Արձագանք։ Հաշվի առնելով, որ մեր սպայական անձնակազմը և ոչ միայն պայմանագրային զինծառայողներ, ովքեր թոշակի են անցել, դրանց թվաքանակը բավականին մեծ է, եթե օրինակ չկարողանան նրանց հետ կապի դուրս գալ և նրանք ցանկանան անցնել այս նոր կարգով ծառայության, այսինքն և պահպանել իրենց կենսաթոշակը և ստանան աշխատավարձ, ում հետ կարող են նրանք կապվել, որպեսզի առավել մանրամասն տեղեկատվություն ստանան։ Պարոն Սարգսյան, և կարող են տեղական զինկոմիսարիատներ դիմել և պաշտպանության նախարարության գործող հեռախոսահամարներ կան, այդ թվում թեժգից կա, կարող են զանգել, ծանոթանալ պայմաններին, մենք նրանց կուղորթենք։